Ողջույն, շատ սիրելի աշակերտներ։ Հուսով եմ բոլորը լավ եք, բարձր տրամադրություն ունեք եւ ոգևորությամբ շարունակում եք ուսումնասիրել մաթեմատիկա առարկան։ Այժմ այդ առարկայի հերթական դասն է։ Ձեզ հետ Յանա Եղշատյանն է։ Այսօրվա դասի թեման է զանգվածի չափումը կամ զանգվածի չափման միավորները։ Եվ մեր դասի նպատակն է այն, որ տեսադասի ավարտին կարողանանք թվարկել զանգվածի չափման միավորները եւ չափման մի միավորը արտահայտել մյուսով։ Դե եթե պատրաստ ես, անցնենք առաջ։ Եկեք տեսնենք, թե մեր այս տեսադասից ստացած գիտելիքները կյանքում որտեղ է մեզ պետք գալու։ Օրինակ շուկայում կամ խանութում, երբ գնում ենք ինչ-որ մթերք եւ կարիք կա այդ մթերքը կշռելու։ Կամ երբ հետևում ենք մեր քաշին, վարում ենք առողջ ապրելակերպ եւ ուզում ենք տեսնենք, թե քանի կիլոգրամ ենք մենք կշռում։ Զանգվածի չափումը շատ կարևոր է նաև խոհանոցում։ Տնային տնտեսուհիները կշերքների միջոցով չափում են բաղադրատոմսերի այս կամ այն բաղադրիչի քաշը։ Եվ նաև գյուղատնտեսությամբ զբաղվող մարդիկ կշռում են իրենց բերքը, հասկանալու համար արդյոք արդյունավետ էր տարին, թե ոչ։ Իհարկե զանգվածի չափումը այս օրինակներով չի սահմանափակվում։ Այն մեզ անհրաժեշտ է շատ ու շատ ուրիշ պարագաներում։ Այնպես որ խորհուրդ կտամ այս դասը լավ սովորել։ Անցնենք առաջ եւ տեսնենք, թե ինչով են չափում զանգվածը։ Զանգվածը չափում են կշերքով։ Ձեր էկրաններին տեսնում եք տարբեր տեսակի կշերքներ, որոնց ընտրությունը պայմանավորված է կշռվող առարկայի ձևով, չափով, տեսակով եւ այլն։ Ինչպես այլ մեծություններ, զանգվածը եւս ունի չափման միավորներ։ Զանգվածի չափման միավորներն են գրամը, կիլոգրամը, ցենտները, տոննան։ Զանգվածի չափման հիմնական միավորը գրամն է, եւ հենց գրամի միջոցով ենք հիմնականում արտահայտում մնացած զանգվածի չափման միավորները։ Եկեք տեսնենք, թե այդ միավորների մեջ ինչ կապ կա։ Օրինակ, 1 կիլոգրամը 1000 գրամն է։ 1 ցենտները 100 կիլոգրամը։ 1 տոննան 1000 կիլոգրամն է։ Իսկ 1 տոննան 10 ցենտները։ Եկեք մի քանի օրինակներով ամրապնդենք կապը չափման միավորների միջև։ Մենք գիտենք, որ 1 կիլոգրամը 1000 գրամ է։ 2 կիլոգրամը որոշելու համար բնականաբար 1000-ը կբազմապատկենք 2-ով, կստանանք, որ 2 կիլոգրամը 2000 գրամն է։ Նույն տրամաբանությամբ 2 կիլոգրամ 500 գրամը 2500 գրամն է։ Կամ 5 կիլոգրամ 750 գրամը 5750 գրամն է։ Մենք գիտենք նաև, որ 1 ցենտները 100 կիլոգրամն է։ Ուստի դժվար չէ գուշակել, որ 5 ցենտները հավասար կլինի 500 կիլոգրամի։ 4 ցենտներ 50 կիլոգրամը հավասար է 450 կիլոգրամ, կամ 8 ցենտներ 20 կիլոգրամ հավասար է 820 կիլոգրամ։ Այսօր սովորեցինք նաև, որ 1 տոննան հավասար է 1000 կիլոգրամի։ Ուստի հեշտությամբ կարող ենք գտնել, թե որքան կիլոգրամ է 7 տոննան։ 7 տոննան հավասար է 7000 կիլոգրամի։ 2 տոննա 500 կիլոգրամը հավասար է 2500 կիլոգրամի, իսկ 1 տոննա 400 կիլոգրամը հավասար է 1400 կիլոգրամի։ Այսպիսով կարող ենք ամփոփել այսօրվա դասը։ Հիշեցնեմ, թե ինչ սովորեցինք այսօր։ Այսօր սովորեցինք, որ 1 կիլոգրամը 1000 գրամ է։ 1 ցենտները 100 կիլոգրամ, 1 տոննան 1000 կիլոգրամ է, իսկ 1 տոննան 10 ցենտներ է։ Այսքանով մեր տեսադասը մոտենում է ավարտին։ Ես հույս ունեմ, որ այսօր ստացած գիտելիքները կկիրառես հետագայում մաթեմատիկական տարբեր առաջադրանքներ լուծելիս։ Իսկ քեզ ասում եմ հաջողություն։